Արևելքում կոճապղպեղը համարվում է արականության խորհրդանիշ։ Կոճապղպեղի չինական անունը թարգմանաբար նշանակում է առնականություն։ Բարև, այսօրվա կերակուրը, որը կառաջարկի միասին պատրաստենք, ունի շատ հետաքրքիր անուն։ Մոմո, դա պելմենի տեսակ է։ Սկսենք խմորից։ Նախ ամանի մեջ լցնում ենք 4 բաղադրիչները։ Վերցրել եմ ցորենի ալյուր և եգիպտացորենի օսլա, մարանիկ ընկերության։ Ավելացնում ենք 1 պտղունց աղ, մարանիկ ընկերության և մաղում ենք։ Չոր բաղադրիչներին կավելացնենք եռացրած ջուր և խմոր կհումցենք, ավելի շուտ սկզբից կշաղախենք, հետո կտեղափոխենք սեղանին և կհումցենք։ Տաք ջուրը, եռացրած ջուրը ավելացնում ենք քիչ-քիչ։ Պետք է ստանանք միջին փափկության խմոր։ Խմորը լավ հումցելուց հետո գնդում ենք և թողնում ենք հանգստանալ։ Դնենք տոպրակի մեջ, որ չչորանա օդը շփվելիս, և անցնենք միջուկին։ Յուղ ենք հալեցնում, հալած յուղ տաքացնում ենք։ Եվ սկսում ենք տապակել բանջարեղեն։ Կսկսենք գազարից, դու սպասիր։ Բոլոր բաղադրիչները կտրատում ենք մանր։ Մյուս բաղադրիչը, որը կառաջարկեմ, դա պղպեղն է, կծու և քաղցր։ Կծու պղպեղներից կվերցնեմ կանաչ ծիծակ, սրա 1/4 մասը, բավական։ Եվ կվերցնեմ քաղցր պղպեղ, արի այստեղ, նույնքան, չէ, քաղցրը կվերցնեմ կեսը։
Մյուս բաղադրիչը դա պեկինյան կաղամբն է։ Կվերցնենք պեկինյան կաղամբի մեկ տերև։ Նախ կկտրատենք կոշտ մասը։ Հետո նոր կավելացնենք ավելի մատղաշ մասը երևի։ Ավելացնում ենք նաև կանաչ սոխ։ Կանաչ սոխի փետուրների ավելի կոշտ մասը կավելացնենք հիմա, սպիտակ և մի փոքր այս վերևի մասին։ Իսկ մատղաշ մասերը, կանաչ մասերը կավելացնեմ ավելի ուշ, համեմի հետ միասին, այստեղ համեմել է հարկավոր։ Կտրատում ենք մանր։ Այս պահին առաջարկում եմ համեմենք։ Սկսենք կոճապղպեղից և սխտորից։ Մոտ 1-1.5 սանտիմետր կոճապղպեղ ենք ավելացնում, քերում ենք և ավելացնում։ Կլպենք։ Անմիջապես քերենք նաև սխտորը, փոքր բջեխներ են, վերցրել եմ 5 բջեխ։ Կհամեմ եմ նաև մառանիկ ընկերության աղով։ Աղացած սև պղպեղով։ Կավելացնեմ նաև սոյա սոուս։ Նոտ մեկ ճաշի գիտան։ Մանրացնենք կանաչ սոխի նուրբ մասերը, փետուրը և համեմը։ Մանրացրած կանաչին լցնելուց հետո
թևակի խառնում ենք եւ դրակը անջատում։ Այժմ անցնենք մոմոյի միջուկի հիմնական բաղադրիչին։ Դա հավի կրծքամիսն է։ Վերցրել եմ կրծքամիսը ոսկորով։ Բոլորին արդեն պարզ է, թե ինչու ոսկորից արգանակ եմ պատրաստելու։ Արգանակը կհամեմենք քաղաքը հավաքելուց հետո։ Դա բազմիցս արել ենք, բոլորը գիտեն։ Փապկամսի հետ կաղամ նաև փոքր գլուխ սող։ Սա էլ կտրատանք հարմար չափերի։ Աղացած մսի վրա լցնում ենք տապակված բաղադրիչները։ Համեմում ենք մառանիկ ընկերության աղով։ Վերջ, խճողակը պատրաստ է, արգանակը գրեթե պատրաստ է, հավաքենք սեղանը, որից հետո կձևավորենք մոմո։ Խմորը բացում ենք 1.5 մմ հաստության, մոտավորապես, և կտրում ենք շրջանաձև։ Ավելորդ խմորը հավաքում ենք, անհրաժեշտության դեպքում կարող ենք կրկին բացել։ Գործի ենք դնում գունավոր հարթությունը, մոմոները կձևավորենք և կշարենք այս հարթության վրա։ Ինչ ենք անում, մի փոքր խճողակ ենք դնում, և մի կողմից հավաքում ենք։
Մի կողմից փաստորեն ստացվում են փոնթեր, մյուս կողմը ուղիղ։ Եվ այս երկու թևիկները միավորում ենք։ Այսպիսին է մոն։ Նույն կերպ ձևավորում ենք մնացածը։ Մոմոները ձևավորելու ընթացքում կարելի է տապակ արդեն դնել գազօջախին։ Ձևավորելիս հետո տապակելու ենք։ Տապակելու ենք բուսայուղով։ Թող տաքանա։ Մի փոքր տապակելուց հետո մոմոների վրա կավելացնենք նախապես եփված արգանակը։ Զուգահեռ առաջարկում եմ սոուս պատրաստենք նրա համար։ Բուսայուղ ենք տակացնում։ Մեկ ճաշի գդալ։ Սխտոր ենք շերտատում, կամ կարելի է սխտորը չշերտատել, ճզնել, որովհետև իմ ունեցած սխտորը մանր պճեղներ ունի, եթե խոշոր պճեղներ են, կարող եք շերտատել։ Սխտորները հենց իրենց համը հաղորդեցին բուսայուղին, կհանենք և կավելացնենք կծու ծիծակի մնացածը չէ, կեսը, մնացածի կեսը, այդպես, մանր կտրանկած, կավելացնենք և անմիջապես գրակը կանջատենք։ Կրակը անջատում ենք, ավելացնում ենք մարանիկ ընկերության քունջուտ, 3 ճաշի գդալ, քանի դեռ տաք է, քունջուտը կհասցնի տապակվել։ Ավելացնում ենք կծու չիլի փաթիլներ, սոյա սոուս, շաքարավազ, քունջուտի յուղ, խնձորի քացախ, 1 ճաշի գդալ ջուր, կետչուպ։ Եվ չմոռանանք իհարկե աղը։ Վերցրել եմ և շաքարավազը, և աղը մարանիկ ընկերության։ Վերջ սոուսը պատրաստը։ Վերադառնանք մոմոներին։ Տապակվելուց հետո ավելացնում ենք արգանակը։ Որպեսզի մոմոները 1/3-ով սուզված լինեն արգանակի մեջ։ Ծածկում ենք կափարիչով, եփում ենք 11 րոպե, մատուցում ենք սոուսով։
Մոմո. Տասի մեջ ալյուր, եգիպտացորենի օսլա, աղմաղել, խառնել, քիչ-քիչ երածրած ջուր լցնել, շաղախել, ապա հունցել, պետք է միջին փափկության խմոր ստանալ, դնել տոպրակի մեջ, թողնել հասունանա։ Միջուկի համար հալածյուղով մանր կտրատած գազար տապակել, նույն չափի կտրատած քաղցր և կծու պղպեղներ, պեկինյան կաղամբ, կանաչ սոխի սպիտակ մասերը, քերած կոճապղպեղ, սխտոր ավելացնել, համեմել աղով, սև պղպեղով, սոյայի սոուսով, կանաչ սոխի նուրբ մասերն ու համեմը կտրատել, լցնել տապակի մեջ, խառնել, կրակն անջատել, հավի կրծքամսի ոսկորն առանձնացնել, արգանակ եփել, կապը քաշել, աղանել, փափկամիսը գլուխ սոխի հետ աղալ, խառնել տապակած բաղադրիչների հետ, խմորը 1.5 մմ հաստությամբ բացել, շրջանակներ կտրել, շրջանակի մեջ տեղում խճողակ դնել, մի կողմից փոթերով հավաքել, կպցնել մյուս ուղիղ մասին, ծայրերը միավորել, տապակի մեջ բուսայուղ տակացնել, մոմոները մի կողմից տապակել, ապա այնքան արգանակ լցնել, որ մոմոները 1/3 չափ սուզված լինեն, կափարիչ դնել, եփել 11 րոպե։ Սոուսի համար բուսայուղով սխտորի ճզմած պճեղներ տապակել, պճեղները հանել տապակից, մանրացրած կծու ծիծակ լցնել, կրակն անջատել, քունջուտ լցնել, խառնել, զանգվածը համեմել չիլիի փաթիլներով, սոյայի սոուսով, շաքարավազով, քունջուտի յուղով, խնձորի քացախով, ջուր և կետչուպ ավելացնել, աղանել, խառնել, մատուցել մոմոների հետ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք ալյուր, կարակ, ձու, կաթ և ընտրյալ հատիկ համեգախնիկ, դե իհարկե մառանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք հանդիպենք, երբ կհանդիպենք։